Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դեղի ունեցած է Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի առցանց նիստը։ Ադրբեջանի զինյալ ուժերը գրագոցներ վարած է Արցախի շարք մահամանքներու ուղությամբ։ Արեմտյան Հայաստանի մեջ իսլամացած կամ ցեղասպանության են փրկված հայասկը գարտնանա։ Արեմտյան Հայաստանի դիկրանագերդի մեջ կզարկանա էկոֆաշիզմը։ Ադրբեջանցիները չեն կիդեր թե ով են գենետիկական ինքնությամբ՝ Լևոն Եպիսկոպոսյան։ Չեխիայի նախագահը Հայկ Գործարարին հանձնած է ծառայություններու համար առաջինաստիճանի մեդալը։ Արեմտյան Հայաստանի Բան քաղաքին մեջ տեղի ունենա Վանակադուի գեղեցկության մրցույթ։ Սույն թվականի մարտի 10-ին տեղի ունեցավ Արեմտյան Հայաստանի ազգային ժողովի հերթական առցանց նիստը։ Նիստին մասնակցած են պատգամավորներ տարբեր երկիրները։ Նիստի ընթացքին ընթերցեցին ընդրական օրենսգիրքի նախագիծը, քվեարկության թրին օրինակիցի հաստատումը, որը ընդունեցին միացայն։ Պատգամավորները քննարկեցին նաև ապրիլի 24-ին աշխարհի տարբեր վայրերուն մեջ տեղի ունենալիք միջոցառումներուն վերաբերող շարքմա հարցեր։ Տեղի ունեցան նաև քննարկումներ այլ թեմաներով։ Նիստը վարեց Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը և ազգային ժողովի փոխնախագահ Նելլի Հարությունյանը։ Ադրբեջանի զինված ուժերը դարբեր դրամաչափի զինադեսակներ են, այդ թվում ականանետերու գիրարմամբ գրագոցներ վարած են Արցախի Հանրապետության Ասկերանի շրջանի Խրամորդ, Նախիջևանիկ և Մարդունի շրջանի Խնուշինակ և Գարմիր Շուգա համայնքներու վարչական տարածքներու և ճանապարհներու ուղղությամբ։ Հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, իրավաբահ մարմինները հնարավորինս կցերնարգեն բոլոր միջոցները ադրբեջանական կողմի հանցավոր արարքները և անոնց հետևանքները փաստագրելու ուղղությամբ։ Օրվա ընթացքին Խրամորդ համայնքի արևանությամբ տեղակայված ադրբեջանական մարտական հենագետեն բարձրախոսով գրգին հնչեցված է՝ տարածքը լքելու, ուժ գիրարելու սպառնալիքները, հայտնած են Արցախի Հանրապետության թադախազութենեն։ Արեմտյան Հայաստան Թուրքիո Ինոն Յուհամասարանի պատմության ամբիոնի վարիչ թուրք պրոֆեսոր Սալիմ Քոջայի խոսքերով 1915-1923 թվականներուն շուրջ 600 000 հայեր, հիմնականը երեխաներ, իսլամացված են։ Այժմ անոնք Թուրքիո մեջ մոտ 4 միլիոն հետնորդ պետք է ունենան։ Իտալացի պրոֆեսոր Ջովանի Քուայդայի խոսքով 1895 թվականին առնվազն 150 000 հայ, այն ժամանակ Թուրքիո մեջ պետք է մոտ 1 միլիոն հետնորդ լար։ Եվ այսօր Թուրքիո մեջ պետք է ըլլան այն հայ երեխաներու առնվազն 5 միլիոն հետնորդը, ովքեր բռնությամբ իսլամացված են 1895-1920 թվականներու ժամանակահատվածին, բացի համշենցիներեն կան վկայություններ, որոնք ժամանակակից թուրք բնակչության մեծ մասը հայկական արմատներ ունի։ Էնվեր Փաշան հայերու թեմիրակորձված ցեղասպանության գազմագերբիչներն էր։ Լուսանգարին մեջ ադանայի հայ որբերն են Էնվերի նգարի հետ, որոնց ստիպած են գրել Օսմանյան գայսրության թրոշները։ Անոն ծնողներուն սպաննած է Էնվեր Փաշան, սակայն երեխաներուն հավատացուցած են, որ Էնվերը ոչ թե հայերու մարդասպանն է, այլ անոնց փրկիչը և հերոսմը, ով անոնց համար ապաստարաններ գառուցած է։ Այսօր միլիոնավոր թուրքերու երակներուն մեջ հայկական արույն կհոսի։ Իսլամացված կամ ցեղասպանության են փրկված հայասկը կամաց-կամաց կարտնանա Արեմտյան Հայաստանի մեջ։ Ինքնության աշխուժացում, որը կբաղանչե միլիոնավոր հայերու վերամիացում հազարամյա հայկական մշակույթի հետ։ Այս է Արեմտյան Հայաստանի գլխավոր խնդիրներեն մեկը այն ժամանակ, երբ այսպես կոչված սպիրկահայությունը գմարե կամ գհերանա իր հայկական ինքնութենեն։ Արեմտյան Հայաստանի դիկրանագերդ ամեդի փնապահպանության ասոցիացիայի նախագահ Վահապը Շքլն իր փողոքիցայնը բարձրացուցած է ասելով. «Քաղաքի էկոլոգիան և ուրվագիծը կցանկանան փոխել, այս հանցագործություն է քաղաքի հանդեպ։ Ֆաշիզմը կզարկանա էկոլոգիայի միջոցով։ Միությունը հիմնադրված է դիկրանագերդի մեջ և կշարունակի աշխատիլ, ինչպես բռնազավթված Արեմտյան Հայաստանի մեջ և մեր ցավոր արևելքի փնապահպանական գազմագերբություններու հետ»։ Մասնակցած է դարբեր գործողություններու ընդեմփնության և էկոլոգիայի ոչնչացման, նաև դարբեր ցույցեր իրականացուցած է Կուլպ Քավարի Սարըմ քեդի վրա գառուցված Հեգի և Քրկլարլերի վրա գառուցվելի քիշադագի անդարի թեմ։ Վահապը Շքլի խոսքով դիքրիս կետ կթափվի ոչ միայն գոյուղացուրեր, այլև բժշկական թափոններ, շրջակա միջավայրի թեմ կատարվող ոտնցուկությունները բազմաթիվ են և հնարավոր չէ բոլորը նկարագրել։ Western Armenia TV-ի եթերով Հայաստանի Հանրապետության Գիտություններ ու Ազգային Ակադեմիայի մոլեկուլային գենսապանության համալսարանի վարիչ Լևոն Եպիսկոպոսյանը խոսեցավ Ադրբեջանի գոմեկ գիտության բնակավարի մեջ դարբող այն գեղց քաղաքականության մասին, ըստ որու ադրբեջանցիները ներկայիս տարածքի բնիկ ժողովուրդ կհամարվին։
Չնայած որ դեղի բնակչության փոքր հատվածը իրեն գհամարե Թուրք ժողովրդի հետնորդը, այնուամենայնիվ, ըստ փաստացի դվյալներու, անգախանգ է ադրբեջանցիները այդ կնթունին թե ոչ, անոնք կհամարվին դեղափնի գազքերու, հայերու, թալիշներու, աղվաններու հետնորդները։ Փաստն այն է, երբ թուրքական ներխուժումներ եղած են այս տարածաշրջան պայմանական 1-2 միլիոն մարդկանցով, իսկ դեղվույն արդեն ապրած է 20-30 միլիոն մարդ։ Այս վարակային իրենց գենոֆոնդը կազմած է ընդամենը 10-15%, ինչպես հիմա հարևան Ադրբեջանի կամ Թուրքիայի մեջ է։ Վարաբացույց կհամարվի Թուրքիո մեջ բազմաթիվ գենետիկական լապարադորյաներու և ազգային արխիվի փագումը, որը ցույց տված է, որ թուրքական գենետիկ կոդը իրականության փոքր տոկոս կկազմե։ Վան Շոփինգ Ֆեստ միջոցառման շրջանակներում Վանի քաղաքապետարանը կանցկացնե մրցանակը ստացած վանագադուներու քաղաքացիության մրցույթ։ Քաղաքը կովաստելու նպատակով քաղաքապետարանի Հովանիի ներքո միջոցառումը կանցկացվի արևդրա արդյունաբերական բալադի և շարքման այլ քերադեսչություններու հետ համակորձակցությամբ։ Այն տեղի կունենա մարտի 15-29-ը։ Փարադոնի շրջանակներում տեղի կունենան բազմաթիվ քունեղ միջոցառումներ։ Մրցույթին պետք է մասնակցին միայն սպիտակ կադուները, անոնք պետք է լան 6-ամսական և բարձր դարիքի։ Առաջին, երկրորդ և երրորդ տեղերը զբաղեցուցած կադուները կստանան բարքևներ ոսկի մեդալի դեսքով։ Չեխիայի նախագահ Միլոս Զեմանը չեխահայ հայտնի գործարար Մալենկա Ինտերնեշնալ միջազգային ընկերության նախագահ Գևորգ Ավետիսյանին հանձնած է թերևս անցյալ տարի շնորհած ծառայություններու համար առաջին աստիճանի մեդալը։ Պրահայի մեջ լույս տեսնող օրեր ամսակիրի փոխանցումը անգախ Չեխիայի պատմության մեջ Գևորգ Ավետիսյանը առաջին հայն է, որ արժանացած է նման բարձր բարգևի։ Հանդիսավոր արարողության ներկա գտնվող Չեխիայի մեջ Հայաստանի թեսպան Աշոտ Հովագիմյանը ուրախությամբ նշած է, որ Գևորգ Ավետիսյանի բարգևադրումը նաև հայության հպարտությունն է և բարձր կնհատե հայ գործարարի ներդրումը ոչ միայն Չեխիայի մեջ, այլ և չեխ-հայկական հարաբերություններու զարգացման և Հայաստանի հետ կապերու ամրապնդման գործին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք ժողովրդական ստեղծագործություն։Այսօր ողջական ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։